Պահպանիչ և հույս ավատացելուց Քրիստոս Աստված մեր, Մարիա Պահպանյա և Օրհնյա, առաջկացյալ Կիրակնօրյա, դպրոցի աշակերտներս, ծնողքս, ազգս Հայոց և բանակս. Հիսուս Քրիստոսի ծննդյան և Աստվածահայտնության տոնին ընդառաջ Արցախի թեմի առաջնորդ Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյանի օրհնության բուհ տնօրինությամբ Արցախի եկեղեցիների Կիրակնօրյա դպրոցի աշակերտները միասնական աղոթքի են կանգնել։ Ամբողջ նպատակն է, որ ցույց տայինք բոլորին, որ մենք կանք, ապրում ենք և այսօր աղոթելով դիմում ենք Քրիստոսին, որ մեզ նաև օգնության հասնի։ Մեր երեխաները, չնայած որ շրջափակման մեջ ենք, որոշել են այսպիսի ֆլեշմոբով աշխարհին հայտնել, որ ամենաբարի լուրը դա Հիսուս Քրիստոսի ծնունդն է և դրանով ենք մենք ապրում։ Կիրակնօրյա դպրոցի աշակերտները Ստեփանակերտի մայր տաճար են եկել հավատքով, Աստծուն ուղված խնդրանքներով, մտահոգություններն Արցախի ներկային ու ապագային են վերաբերում։ Մենք ցանկանում ենք, որ Արցախ աշխարհում լինի խաղաղություն, ոչ մի մանուկ չտեսնի այն պատերազմը, որը տեսանք մենք։ Ես եկել եմ այստեղ աղոթելու Տեր Հիսուսի համար, շնորհավոր եմ նրա ծննդյան տարեդարձը, խնդրում եմ Տեր Աստծուց, որ նա բացի մեր բոլոր ճանապարհները 2020 թվականի նման ոչ մի պատերազմ չլինի Արցախ աշխարհում։ Ես սատում խնդրում վենա ծամապարնեն պեցվե խաղաղություն լինի ստղ երջանկություն, ժինվորնեն մսպասպանին։ Միասնական աղոթքին ներկայ էին նաև Կիրակնօրյա դպրոցի աշակերտների ծնողները, քույրերն ու եղբայրները։ Մայր տաճարի հոգևոր Հովի խոսքով Կիրակնօրյա դպրոցի աշակերտների թիվն անշեղաճում է։ Մենք պետք է ամեն ջանք գործադրենք բոլոր երեխաների հնարավորության սահմաններում իրենց ցանկությունները իրականացնելու, նաև տալու քրիստոնեական դաստիարակության կրթություն նախ եւ առաջ։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ նպատակներին հասցնենք մեր մտածելունդին, տալ այն հավատքը, այն կրթությունը, որով մենք պետք է գնանք առաջ դեպի հավիտենություն։ Հունվարի 6-ին Հայ Առաքելական Եկեղեցին նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության տոնը, որը Հիսուսի Սուրբ Ծննդյան և Մկրտության հիշատակումն է խորհրդանշում։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ ճրագալույցից հետո, հավատացյալները միմյանց են փոխանցում Սուրբ Ծննդյան ուրախությունն ու ստանում պատասխանը. «Մեզ և ձեզ մեծ ավետիս»։ Արմինե Պետրոսյան, Մերոժան Հայրապետյան, Օրլարատվական։